Կառավարությունը պետ բյուջեից 1 միլիարդ 448 միլիոն դրամ հատկացրեց Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Վայոց ձորի և Տավուշի մարզպետարաններին համապատասխան շինարարական կազմակերպությունների նկատմամբ ֆինանսական պարտավորությունները կատարելու համար։ Խոսքը 12 համայնքներում իրականացված թվով 14 սուբվենցիոն ծրագրերը ֆինանսավորելու մասին է։ Այս ծրագրերը հիմնականում ավարտվել են և կառավարության կողմից անհրաժեշտ է ֆինանսավորել։ Մարզային բաշխվածությունը հետևյալն է. Արարատի մարզի համար 2 ծրագիր է մոտ 80 միլիոն դրամ, Արմավիրի մարզ 1 ծրագիր 8.7 միլիոն դրամ, Գեղարքունիքի մարզ 2 ծրագիր 50 միլիոն դրամ, Լոռու մարզ 2 ծրագիր 57 միլիոն դրամ և Լոռու մարզին նաև հատկացնում ենք ևս 122 միլիոն դրամ, նախորդ տարի հատկացրել էինք, այդ 7 ծրագրերում կար խնդիրներ, չենք վճարել, հիմա շտկել են, նորից հատկացնում ենք, որ վճարենք։ Գործադիրի ղեկավարը կրկին ընդգծեց իր և կառավարության հանձնառությունը Հայաստանի զարգացման օրակարգային ծրագրերի իրականացման հարցում։ Գնել Սանոսյանն էլ ասաց, որ աշխատանքներն ավելի արդյունավետ իրականացնելու համար տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը որոշ փոփոխություններ է կատարել։ Մենք նախորդ տարվանից սկսեցինք սուբվենցիոն կարգում փոփոխություն անել և ամեն հաջորդ տարվա ծրագրերը 1 տարի շուտ ունենալ և հիմա մենք արդեն պան Խաչատրյանի գլխավորությամբ 23 թվականի բավական ծրագրեր քնարկել ենք և առաջին անգամ է, որ մեր համայնքները փետրվար մարտ ամիսներին սուբվենցիոն ծրագրերի մրցույթներ են կազմակերպում։ Այսինքն մենք բավական ծրագրերը բերել ենք առաջ, հիմա մրցույթներ ենք անում և ամռան գարնան և ամռան ամիսներին արդեն ակտիվ շինարարություն կլինի։ Կառավարության հաջորդ որոշման աշխատողին մինչև 30 օրացուցային օր ժամկետով վարժական հավաքների ներգրավելիս գործատուի կողմից յուրաքանչյուր աշխատանքային օրվա համար շարունակում է վճարվել աշխատողի հիմնական աշխատավարձի և վարժական հավաքներին մասնակցելու օրերի համար աշխատողին որպես ինծառայող հաշվարկված դրամական ապահովության առնվազն դրական տարբերությունը։ Իսկ 30 օրացուցային օրը գերազանցող ժամկետով վարժական հավաքների ներգրավելու դեպքում աշխատողի աշխատավարձը որոշվում է գործատուի և աշխատողի համաձայնությամբ կամ կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով նախատեսված կարգով։ Գործող կարգավորումների համաձայն և պետական և մասնավոր ոլորտում գործատուն չունի պարտավորություն աշխատավարձ վճարել այն աշխատողին, ով մասնակցում է վարժական հավաքների, միայն սահմանված է, որ այդ ընթացքում քաղաքացու հիմնական աշխատանքի վայրում պահպանվում է քաղաքացու աշխատատեղը և պաշտոնը։ Այս պահին եղած կարգավորումներով զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի պահանջների համաձայն վարժական հավաքի ընթացքում քաղաքացուն հաշվարկվում են նշանակված զինվորական պաշտոնի համար նախատեսված պաշտոնային դրույքաչափը։ Գործադիրը նաև հստակեցրեց բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական, մաթեմատիկական ուղղություններով պետության համար առաջնահերթ և կարևորություն ներկայացնող մասնագիտություններով համապատասխան բուհերում սովորող քաղաքացիներին պարտադիր զինվորական ծառայության զորակոչի արկետում տրամադրելու կարգը, պայմանները և բուհերի ու մասնագիտությունների ցանկը։ Այս պահին փաստացի ցանկում ընդգրկվել են 5 բուհեր, ըստ այդմ Երևանի պետական համալսարանը, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը, ռուս-հայկական սլավոնական համալսարանը, Հայաստանում ամերիկյան համալսարանը և ֆրանսիական համալսարանը, որոնք կրթություն են կազմակերպում ԲՏՃՄ ուղղություններով։ Այստեղ նշեմ ուղղակի, որ չենք դիտարկել ինֆորմատիկա և ՏՏ ոլորտի մասնագիտությունները, հաշվի առնելով այս ուղղություններով ուրեմն դիմորդների և դիմելիության մեծ թիվը։ Փաշինյանը մի կողմից կարևորեց կրթական ոլորտի բարեփոխումները, որոնց ուղղությամբ երկարատև ու ծանր աշխատանքներ են տարվել, մյուս կողմից էլ կարևորեց բանակում ծառայության գրավչության բարձրացումը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։